Վերջերս լսեցի իմ պացիենտներից մեկից, որ YouTube-յան էջում հայտնվել են վիդեոներ, որտեղ ցույց են տալիս, թե ինչ վարժությունների միջոցով կարելի է մեծացնել սեռական օրգանը։ Իհարկե ես չխորացա այդ գործի մեջ և չփորձեցի իմանալ, թե իրականում ինչ վարժությունների մասն է խոսքը գնում, որովհետև ինչ վարժությունների մասն է խոսքը, որ գնա, դա անլուրջ է, դա համարվում է բժշկության կանոններին դեմ ու ընդհանրապես տրամաբանության սահմաններից դուրս մի իրավիճակ։ Եվ ինչ համար եմ դեպքը առանձնացրել, որովհետև պացիենտը հետևել էր այդ վարժություններին, փորձել էր իրականացնել վարժությունները և բնականաբար ոչ մի արդյունք չէր ստացել ու իր մոտ ստեղծվել էր մի հատ շատ վատ հոգեբանական իրավիճակ, որի պատճառով իր մոտ արդեն ցանկությունն էր սկսել կորել, էրեկցիաներ որոշակի չափով թուլացել, ասեմ ձեզ բավականին երիտասարդ 25 տարեկանի մասին է խոսքը գնում և բնականաբար այդ դեպքում գանգատները կան, բայց իրականում դրանք որևէ լուրջ օրգանական հիմք չեն կարող ունենալ, այլ ընդամենը մարդու հիասթափության արդյունքն է դա, և տվյալ մարդուն պետք է իրավիճակից դուրս բերել և ճիշտ ինֆորմացիա տալ այդ իրավիճակի մասին։ Այնպես որ, ինչպես և արդեն խոսել եմ տարբեր տեսակի գելերի և կրեմների մասին, նույնն էլ կուզենամ ասել նաև այդ վարժությունների մասին։ Հարգելիներս, մի հավատացեք նման հիմարությունների, մեզ բնությունը ոնց ստեղծել է, ինչ չափի օրգան տվել է, դա բավարար է, դրանով դա ընդամենը պետքա ճիշտ օգտագործել և ոչ թե փորձել մեծացնել, որովհետև դրանից ոչ մի բան կախված չի լինելու։